Ֆորտունան ուղիղ եթերում շարունակում է հետևել խորհրդարանական ընտրությունների ընթացքին, բարև ձեզ։ Եվ այսպես նախ ընդհանրական տեղեկություններ, Հայաստանի ամենաշատ ընտրողներ ունեցող ընտրատարածքում Լոռու մարզում խորհրդարանական ընտրությունները սկսվել են առանց լուրջ խնդիրների։ Մարզի 110 համայնքներում այսօր ընտրելու իրավունք ունի 238.975 մարդ։ Զրուցել ենք մարզում տեղակայված 4 ընտրատարածքային ընտրական հանձնաժողովների նախագահների հետ, ովքեր փաստորեն համակարգում են գործող 221 ընտրատեղամասերի աշխատանքը, նրանց վստահեցմամբ տեղամասերը բացվել են ճիշտ ժամը 8-ին, եղել են ուշացողներ, գրանցված դիտորդների և վստահված անձանց շրջանում, որը սակայն չի խանգարում տեղամասերի աշխատանքներին։ 23-րդ ընտրատարածքային ընտրական հանձնաժողովից տեղեկանում ենք, որ դիտորդները փորձում են նկարել ցուցակները, որը ըստ հանձնաժողովի նախագահ Տիգրան Պապանյանի օրենքի խախտում է, նա հանձնարարել է, որպեսզի թույլ չտան նման երևույթներ, որոշակի խնդիրներ կան նաև մատնահետ գրանցող սարքերի օգտագործման հետ կապված, որոշ տեղամասերում այն դժվարությամբ են գործի դնում, այս մասով հանձնաժողովներում ասում են, որ շատ կարճ ժամանակահատվածում խնդիրը կհարթվի, այդ պատճառով կուտակումներ չեն լինի ընտրատեղամասերի առջև։ Ինչ վերաբերում է ընտրողների ակտիվությանը, ապա դա այս պահին նորմայի սահմաններում է, իսկ վերջին րոպեներին արդեն հավանաբար նաև ակտիվություն է նկատվում։ Այժմ կապ ենք հաստատում Վանաձորում գործող ընտրատեղամասեր, Անահիտ Կարապետյանն է կապի դուրս գալիս։ Անահիտ, որտեղ ես գտնվում, ինչ նորություններ կարող ես փոխանցել։ Thank you.
Շնորհակալություն, հիշեցնեմ, Վանաձորում աշխատում է Անահիտ Կարապետյանը եւ ստանում ենք տեղեկություններ ընտրական տեղամասերից մեկից։ Այժմ ընդհանրական տեղեկություններ լոռու մարզում ընտրությունների կազմակերպման վերաբերյալ, ըստ Հայաստանի Հանրապետության ընտրական օրենսգրքի 12-րդ հոդվածի 2-րդ մասի 2-րդ բարբերականության ընտրողների ամենամեծ քանակը ըստ ընտրական տարածքների լոռիում է, մարզում ընտրական քաղաքացիության, ապա նաեւ ընտրության համար նախատեսված են 110 համայնքներ, մարզը ընդգրկում է թիվ 9 ընտրատարածքը։ Լոռիում իր քաղաքացիական պարտքը կատարելու իրավունք ունի 238.975 մարդ։ Նշենք նաև, որ մարզում այսօր ողջ օրը գործելու է 4 ընտրատարածքային ընտրական հանձնաժողով, որոնք ղեկավարում են 22-ը, որոնք ունի 44 տեղամաս, 23-ը 59 տեղամասով, 24-ը ևս 59, 25-ը, որն ընդգրկում է կրկին 59 տեղամաս։ Նշեմ նաև, որ խորհրդարանական ընտրություններին մասնակցում է 5 կուսակցություն եւ 4 դաշինք, դրանք են Հայաստանի Հանրապետական, Կոմունիստական, Հայկական Վերածնունդ, Հայ Հեղափոխական, Ազատ Դեմոկրատներ կուսակցությունները, Ծառուկյան, Ել Կոհանյան, Ռաֆի Օսկանյան եւ Կոնգրես ՀԺԿ դաշինք ները։ Տեղեկացնենք, անհրաժեշտ է ստանալ ընտրողների քվեների առնվազն 5%-ը, դաշինքներին 7%-ը։ Այժմ ռեպորտաժ Վաչե Մատինյանից, նա եւս աշխատել է Վանաձորի ընտրատեղամասերում։ Տեղամասը պատրաստ է, հայտարարում եմ բացված, թույլատրում եմ ընտրողների մուտքը քվեարկության սենյակ։ Ժամը 8-ից 23-ի 35-րդ ընտրատեղամասում մեկնարկեցին ազգային ժողովի ընտրությունները։ Այս ընտրատեղամասում ընտրելու իրավունք ունի 1897 քաղաքացի, որոնցից մեկն էլ Վարդանուշ Պապոյանն է։ Վերջինս Վաղարավոտից եկել է ընտրատեղամաս, որպեսզի կատարի իր քաղաքացիական պարտքը։ Ես ամեն աշխատանքի կողմից էլ այս դեպքերում եմ, ես գոր հետ օջեր եմ դալում, ես օջերից սոված սատ կելեմ, բայց օջերով ես գնացած չեմ ուտելու բան, հաց առած։ Պետք է գնամ Պերվա եսլ եմ։ Փոփոխված ընտրակարգի հետ կապված անտեղյակությունը որոշակի խնդիրներ առաջացրեց։ Հիմնականում տարեց քվյարկողներին բացատրվեց ընտրության կարգը, նոր վերջիններից մտան քվյախցիկ եւ կատարեցին իրենց ընտրությունը։ Ոչ մի միջադեպ չի եղել, չմացության դեպքեր մեկ դեպք է եղել, բայց բացատրել ենք մինչև քվյախցիկ մտնելը։ Առավոտյան 7:30-ից ընտրատեղամասում են եղել երկու լրատվամիջոցի ներկայացուցիչ, 4 դիտորդ, կուսակցությունների եւ դաշինքների վստահված անձինք։ Դիտորդների կողմից մինչ այս պահը խախտումներ չեն գրանցվել։ Առավոտյան ժամը 7-ից տեղամասում եմ, ամեն ինչ կանցկացվել նորմալ, սարքերը կարգին վիճակում են, խախտումներ չի գրանցվել։ Ընդդատեղամասի նախագահի խոսքով ընտրության մասնակցողների հոսքը այս ժամի համեմատ լավը եւ մասնակցում են գրեթե բոլոր տարեկային խմբի ընտրողները։ Մինչ այս պահը ընդդատեղամասում ընտրել է ավելի քան 50 քաղաքացի։ Վաչե Մատինյան, Արեն Ավակյան, Մոլորակ։ Ես տեղեկացնեմ, որ Ֆորտնայ հեռուստաընկերության մոլորակ լրատվական ծառայությունը աշխատում է ուղիղ եթերում։ Մենք այս պահից սկսած հանդիպելու ենք 2 ժամը 1 հաճախականությամբ, իսկ ժամը 20:00-ից սկսած 1 ժամը 1 հաճախականությամբ եւ ներկայացնելու ենք ընտրությունների արդյունքները մինչեւ ուշ գիշեր։ Գոյնոսյանի հետ կապ կհաստատենք հաջորդ թողարկման ընթացքում, իսկ այս թողարկման համար նախատեսել ենք այսքանը, մնացեք մեզ հետ։